Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացնում ՀՀ կառավարության 2010 թվականի նոյեմբերի 4-ի թիվ 1419 այն որոշման մեջ փոփոխություններ լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Եթե կարճ նախագծի նպատակը ճանապարհների պահպանման կամ սպասարկման որակը բարձրացնելը։ Բարձրացնելն է, որպեսզի միասին հեշտ հասկանանք ինչի մասն է խոսքը, նախագիծը բաժանենք 3 մասի։ Առաջին մասով մենք առաջարկում ենք ավտոմոբիլային ճանապարհների միջպետական հարաբերական նշանակության ճանապարհների հսկողության նոր համակարգ տնել, էլեկտրոնային համակարգ եւ բջջային հավելվածի միջոցով կազմակերպասարկող կազմակերպությունների հետ եւ վերահսկողության մակարդակը բարձրացնել, հաշվետվողականությունը քիչ ռեսուրսներ ծախսել, մյուս կողմից ստանալ լավ արդյունք։ Հաշվի առնելով, որ սա նորույթ է եւ մեզ եւ սպասարկող կազմակերպություններին որոշակի ժամանակ է պետք այս մեթոդին, այս համակարգին հավելվածով աշխատելու համար, առաջարկում ենք սա կիրառել 23 թվականի հունվարի 1-ից, բայց մենք այս տարի կսկսենք որոշ կազմակերպությունների հետ սա փորձնական կիրառել, համակարգը, որ սկսի աշխատել 23 թվականի հունվարի 1-ից կկիրառենք։ Առաջի մասով սա է։ Նախագծի երկրորդ մասով առաջարկում է լրացուցիչ պահանջներ սահմանել սպասարկող կազմակերպությունների մեքենասարքավորումների նկատմամբ։ Մասնավորապես խոսքը գնում է սարքավորումների քանակի մասին եւ այնտեղ նախորդ նախագծում օրենքում կա կիլոմետրերի հետ կապված, թե յուրաքանչյուր այսքան կիլոմետրի համար ընկերությունը քանի մեքենա պետք է ունենա, որպեսզի ավելի պարզ ասեմ, եթե 50 կիլոմետրի համար 1 գրեյդեր էր պահանջվում սպասարկող կազմակերպություններից, հիմա այդ թիվը սահմանվում է 40, ինքը յուրաքանչյուր 40 կիլոմետրի համար 1 նման տեխնիկա պետք է ունենա, որպեսզի կարողանա արագ որակով սպասարկել։ Վերջապես ուզում ենք ներողություն այդ բահերով ավազ ցանելու պրակտիկայից դուրս գալ եւ ներդնել մեքենաներ, որոնք իրենք մի կողմից մաքրում են, մյուս կողմից հետևից այդ սարքավորման միջոցով աղու ավազը շախ տալիս։ Մյուս կարևոր պահանջը հետեւյալն է, որ ընկերությունը պետք է իր մեքենա պարկի 70%-ը սեփական մեքենաներ ունենա։ Սա կարևոր պահանջ է, այլապես եթե սա չենք դնում, սկսում են իրարից վարձակալել, մեկի տեխնիկան միտեղ աշխատում է, սպասեն վերջանա, նոր գա եւ այլն։ Մյուս կարևոր պահանջը, բոլոր սարքավորում մեքենա սարքավորումները ամենաշատը պետք է լինեն 15 տարվա հնության, այսինքն պետք է իրենք հնարավորինս թարմ ավտոմեքենաների պարկ ունենան։ Երրորդը, որ նախագծով նախատեսվում է, նորից անվտանգության բարելավման հետ է կապված, հաշվի առնելով, որ մենք ֆինանսական միջոցները ավելացնում ենք, ի սկզբանե պահանջ ենք տնում, որ սպասարկող ընկերության տարածքում, եթե առաջանում է լրացուցիչ կահավորման կարիք, լրացուցիչ աշխատանքների կարիք, գծանշում լինի կամ այլ աշխատանքներ, ապա այլևս մենք լրացուցիչ չենք ֆինանսավորի, այս ֆինանսավորման մեջ հենց կարիք եղավ, պետությունը, այսպես ասած, կանձնարարի իրենք իրականացնեն։ Եվ հաշվի առնելով, որ այս ոլորտում գները հաշվարկված է 2010 թվականի գներով եւ որոշակի փոփոխություններ են տեղի ունեցել, մյուս կողմից մենք պահանջները խստացրել ենք եւ ցանկանում ենք մեր սպասարկող ընկերությունները բավական լավ, հատկապես մեքենաներու սարքավորումներ ունենան, առաջարկում եմ 1 կիլոմետրի համար կիրառվող գինը 1.3 գործակից կիրառել, այսինքն նրանց ֆինանսավորումը ավելացնել, որպեսզի կարողանան պահանջներին բավարարել եւ որակյալ սպասարկում իրականացնել։ Եթե կարճ այսքանը ասեմ, մնացածը հարցեր եթե լինի, շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, մենք ճիշտ հասկացանք, որ հիմա մենք խոստանում ենք մարդկանց, որ այլևս մայրուղիների վրա բահով թափքից ավազա ինչ-որ խառնուրդ ցանող մարդկանց չենք տեսնի եւ մեքենաների, եւ եթե այո, Երևանից դա տեղի կունենա։ Մենք այս ոլորտում մրցույթները 5 տարին մեկ են եւ այս տարի 5 տարին լրանում են, հիմա մենք նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին այս որոշումները ընդունելուց հետո կանցկացնենք մրցույթներ եւ մրցույթների արդյունքներում այս պահանջները դրվում է,
Որոշ դեպքերում միգուցե մենք մի քանի ամիս այսպես ժամկետ ունենանք, որպեսզի իրենք պարկը լրացնեն, բայց մեծ մասում հատկապես հանրապետական միջպետական ճանապարհներին մենք դա չենք տեսնի այլևս։ Բայց հիմա եթե նոյեմբեր-դեկտեմբերի մրցույթները հայտարարում են, հիմա այդ ընթացքում ջուն կարող է տեղալ, այդ ընթացքում առանց սպասարկման ճանապարհներ ունենալու ենք, այսինքն այն հին համակարգը ուժի մեջ կմ նոր համակ, այսինքն բան չենք, վակում չենք ունենա այդ առը։ Եթե թույլ կտաք, վակում չենք ունենա, պայմանագրերը այսպես է կնքվում, նախկինում կնքվել է 5 տարով եւ 2 տարի երկարացման հնարավորությամբ, հիմա այս համակարգը մշակելու ընթացքում 1 տարի երկարացվել է, այսպես ասած 6-րդ տարին է, եթե մենք որևէ տեղ չունենանք ընկերություններ, որոնք այս չափանիշներին պատրաստեն, ապա այդ դեպքում հնարավորություն ունենք գործող սպասարկող ընկերության հետ ևս 1 տարի երկարացնել, որպեսզի տարածքը առանց սպասարկելու չմնա, միջև համապատասխան չափանիշներին բավարարող ընկերություն կմասնակցի մրցույթին։ Շատ լավ, իսկ բջջային հավելվածների միջոցով ինչ ենք մենք, այսինքն փորձելու ենք էլեկտրոնային ինչ-որ համակարգ ներդնել, որտեղ երևա, որ ճանապարհների անցանելիությունը եւ վիճակը, դա է իմաստը, թե ուրիշ բան։ Եթե երկու ցուցանիշ ասեմ, սկսած ընկերության ինժեների շարժից, որոշակի ժամեր է սահմանվում, որ տվյալ սպասարկող ընկերության ինժեները ենթադրենք առավոտյան այս ժամին, օրվա ընթացքում այս ժամին իրենց սպասարկող տարածքով ինքը պետք է անցնի։ Իսկ այդ անցնելը նկատվելու է այդ GPS համակարգերի միջոցով, նաև գրեյդերների եւ այլ մեքենաների վրա է տեղադրվելու, եւ մենք տեսնելու ենք այն մեքենաների պարկը, որ ինքը ուներ ու ենթադրյալ պետք է սպասարկեր, այդ մեքենաները այդ տեղաշարժ այդ ճանապարհի վրա իրականացնում են, թե չէ, եւ լրացուցիչ էլեկտրոնային այլ համակարգեր։